Էս ինչ համով ա սարքել։ Արի Փիրուզը ուրիշ ձեռ ունի, էլի։ Ալալա։ Այդ կարամ բան ասեմ, չէ, մարդը կարող է սարքում է։ Այդ հանգիստ նստի հացդ կեր։ Ինչ որ բան ա պետք։ Չէ, ինչ որ ձայն լսեցի, ասի տեսնեմ ով ա։ Հա, ես եմ։ Չգիտես, ես ձենով եմ հաց ուտում։ Լսի, մանիկյուրի աղջիկն ա գալու։ Պեդիկյուր եմ անելու։ Ինչա պետք անեմ։ Ոչ մի բան, ասեցի, ասեմ, որ իմանաս, որ մի երկու ժամ դուռս չբացես։ Շատ պետք սա դուռդ բացեմ։ Ինչ գործ ունեմ, այ ախպեր։ Դուք ձեր պեդիկյուրը։ Է, Աստված ջան, ոնց հասկացաք։ Ա, մալադեց, Վասիլ, սիրում եմ քո արագությունը։ Լավ։ Լավ։ Շատ լավ, շնորհակալություն։ Հա, բռնվեցի, սպասի հլը։ Ես քեզ ասում, ուй, հո, հո։ Տիկին Փիրուզ, Տիկին Փիրուզա, Տիկին Փիրուզա։ Որ իմանաս ինչ եմ բռնեցրել։ Ինչ։ Ա, Լառային եմ բռնեցրել։ Վայ, փառքդ շատ Տեր Աստված, ինչ անելուց։ Այդ այ տղա խոսի։ Հայերեն խոսելուց։ Ոնց թե։ Բա, սենսացիա չէ, սենսացիա, լասա սենսացիա։ Փաստորեն դրանք մեզ խաբում են, հա։ Ում հետ էր խոսում։ Չգիտեմ, հեռախոսով էր խոսում։ Ինչ էր ասում։ Ասում էր շատ լավ, շնորհակալություն ու մաքուր հայերենով։ Բա հիմա ուր ա։ Գնաց այգու կողմը։ Ես որ գնացի գլխի վերևը կանգնեցի, բռնեցրեցի, ասեցի, հա, բռնվեցի։ Այ տղա վախեցա, առաջ ինգի հելը։ Ահա, Վասիլի խաբող չկա։ Ես քո հեքիաթները։ Վասիլին այսքան ժամանակ ոչ մեկ չի կարացել խաբի, Փիրուզ ջան։ Լարա։ Հա, հա, բռնվեցիք, ուրիշ ձև եք, հա, պլանավորել։ Մտածում եք, մեզ կարալու եք խաբեք, ռուսա, չէ՞ մի չէ, բելառուսա։ Խոսա, Ազիզ ջան, հələ խոսա։ Էդ ինչ ես այտենց ապշահար դեմքներից նայում, խոսա հասկանանք, թե էդ իմ անառակ առնակը, էդ ինչ ա խոստացել քեզ, որ դու էդ ռիսկին ես դիմել։ Բա չի ասել, որ հանկարծ Փիրուզը իմացավ, ինչ օրն ա գցելու։ Я вас вообще не понимаю, что произошло? Ինչը не понимаю, ինչը не понимаю։ Մի քիչ առաջ հայերեն էիր տժստում, հիմա не понимаю։ Ինչը не понимаю, լավ էլ հասկանում ես։ Дядя Василий, не можешь объяснить на русском? Ինչը на русском, ինչը на русском, ասում եմ մի քիչ առաջ հայերեն էր խոսում, հիմա на русском, дядя Василий։ Վասիլ, Հա, հələ հո արա։ լավ էլ խազյայն, обижаешь։ Ինչա։ Ասում եմ, նեղացնում ես տիրուհիս։ Ասում եմ, հլը հո արա։ Վայ։ Ամոթ քեզ, Վասիլ։ Լույսը չբացված արդեն հարբած ես։ Դրա համար էլ աչքիդ բաներ ա երևացել։ Լավ էլի, տիրուհիս, ասում եմ, մի բաժակ բան եմ կոնցել, էն էլ զակամպանյու։ Բայց ինչ որ ասում եմ, էն Գևորգ հորս արև ես իմ ականջներով եմ լսել։ Լավ էլ սուխոյ ատկազ ա գալիս։ Ոչինչ, Փիրուզ, ես հլը էլի կբռնցնեմ սրան։ Լը լսի։ Հա։ Լը մի հատ իրան ռուսերեն ասա, թող երդվի, որ հայերեն չգիտի։ Լարա, клянись матери, не армянка. Кто не армянка? Ты не армянка. Конечно, не армянка. Вай, клянусь матери, вай. Клянусь матерью, я не армянка. А что, собственно, произошло? Что за сухой отказ? Слушай, когда я тебя из окна, из окна, из окна видел, ты с кем говорил? Ни с кем не говорила. Как не говорили? Я слушал, что ты сказал. Շատ լավ, շնորհակալություն. Я это слушал, клянусь матери. Ах, вы про это. Да, это я просто изучала некоторые слова, типа բարև ձեզ, ոնց ես, ինչ կա չկա, շատ լավ, թարմ հաց, շնորհակալություն, սմբուկ։ Ինչ ասում է։ Սպասի, դու էլ։ Как это не понял, научил? Вот так изучала. Окей, Google, как будет на армянском «неудобно получилось»? Անհարմար բան ստացվաց։ Անհարմար բան ստացվեց։ Վայ, հորս արև, էս ինչ անհարմար բան ստացվեց։ Լավ հասկացա, հեռախոսին ասել ա, հեռախոսն էլ թարգմանել ա, թե չէ առնակը քանի գլխանի ա։ Ես էլ ոգևորվել, ծլարձակվել էի։ Լավ ես արել, Վասիլ ջան, դու էդպես շարունակի, ճիշտ ես անում։ Դե ինչ ասել ես, էն եմ անում, հո ինձնից բաներ չեմ հորինում, ես ով եմ, իմ ինչ գործն ա։ Բայց Լարա։ Լսեցի՞ր, աղջիկ ջան։ Հա, բա ինչ պետք է անես։ Լավ։ Գնա, ինչ պետք է անես։ Բարև, Ազիզ ջան, բարև, Սուզիկ ջան, բարև։ Բարև, Սասուն ջան։ Էդ ճիշտ ա, որ էդ ինձ էլի կարոտել ես։ Հա, հենց անլույս եմ մնում, քեզ եմ կարոտում։ Անհույս էլ մնաս ինձ կկա, այ Սասունը տենց բան ա, Ազիզ ջան։ Հա, ճիշտ ես ասում։ Մի հատ նայես ճիշտ ա։ Հələ բերել ես տենալ չի բան։ Էսի C-են մեգալե դետի 12 վոլտով սենց որ գալիս ան, դե տալիս ան նոր ուսման խաղում ա։ Էս էդ բան աշխատում ա, էդ բլոկը աշխատում ա։ Սասուն ջան, ես ինչ իմանամ։ Դե արի կիմանաս, արի, արի ասեմ Ազիզ ջան, արի։ Ասա։ Հələ արի հելի վրեն Ազիզ ջան։ Հելի, հելի իմ աղջիկ, հելի։ Բալ, ես քեզ կօգնեմ, բարձացի, բարձացի։ Հələ մի հատ էսի դու մի հատ հələ տենանք աշխատում ա Ազիզ ջան։ Այ տղա, էս ինձ խաբեցիր, հանեցիր վերև։ Չէ, այ ցավդ տանեմ, ես այդ հոսանքից, տոկից, մոկից վախում եմ։ Հա ինչի կայնից դե իրար հետ խոսանք, հո ինքն իրան չի աշխատելու էդի։ Այ քեզ բան, մնացել էր էլեկտրիկն էլ հոսանքից վախենալ ու պրծ։ Դե լավ, հələ միացրա, միացրա, մի հատ։ Հան։ Եղավ է, թա միացնեմ դրա մախշատում գնա։ է, թե չէ։ Հես, էս ասա, մի րոպե, Սուզիկ ջան, ոայ։ Շուտ արա, Հեսա, Սասուն։ հեսա, Ազիզ ջան, եկա։ Այ, Սասունը տենց բան ա, հա։ Բա, ես որ չլինեի, ինչ էիք անելու։ Էդ էլեկտրիկությունը ամեն մարդու բան չի, Սուզիկ ջան։ Հա, Սասուն ջան, առանց քեզ ինչ էի անելու։ Մի հատ օգնի իջնեմ։ Հա, արի օգնեմ, Ազիզ ջան, իջ։ Ըժգուս, ապա էս մեկ, էս երկուս, էս էլ, այ, այ, Սուզիկ ջան, ես որ ստոլբից ընկա։ Սասուն գնա։ Հաջող։ Բայ-բայ, գնա։ Հա, Սուզիկ ջան, հաջող Ազիզ ջան, պետք է լինեմ զանգի։ Էն նույն համարն ա մոտս, զանգի Ազիզ ջան։ Զանգի ես քո կյանքին եղել եմ։ Առնակ ջան, հիմա ես ճիշտ եմ հասկանում։ Դու ուզում ես մենք գործը սկսենք, այդ ընթացքում մի հատ թռնես Մոսկվա, մի քանի օր, հետո մի քանի օրից հետ գաս, հա։ Չէ, Ռուբ ջան, սխալ ես հասկացել։ Ես ոչ մի տեղ էլ չեմ թռնում։ Արա մի րոպե, էլի տղեկ, հələ հոպ, հոպ, սուս է կապել։ Ուրեմն լսի ինչ եմ ասում։ Ասաց սուս, Ռուբո կանգնի, արա տղեկ թարգեք կոլեկտիվը, արա ամեն ինչ է կարալի։ Արա մի հատ հանգստացի, բան ենք խոսում ընդամենը։ Արա ներվերս գնաց արա։ Առնակ ջան, այսինքն հիմա ես ուզում եմ ճիշտ հասկանամ, էլի։ Դու ուզում ես գնաս, բայց չես կողմնորոշում, ես գործում վստահես, հա։ Չէ, Ռուբ, ես չեմ կարող մի քանի օր մնամ։ Եթե մի քանի օր մնամ, չէ՞, ինչ է 2 ամիս, այ ախպեր, ինձ կբռնեն ու հուր հավիտյան չեն թողի գնամ Մոսկվա։ Ով ախպեր, մլիցեք, հա։ Ա, չէ, տնեցիկ։ Ես ով ա։ Խաչոն ախպեր, մեր գյուղից ա։ Խաչո ախպեր, նստի տեղդ հլարո։ Խաչոն ա էլի դե։ Առնակ ջան, մինչև գնալդ մի հատ խնդիր ասեմ, էլի։ Ես վախենում եմ մենք մատերիալի պակաս ունենանք։ Ոչ մի բանի պակասը չենք ունենա։ Գրեք ում ինչա պետք, ես այդ ամեն ինչը կկազմակերպեմ, նոր կգնամ։ Արա դե տղեկ ջան, գրեք տվեք իմանանք ինչ ենք անում, էլի։ Հա։ Առնակ ջան, արի կլինի այդ քարը փեշցը թափի, մնա այս գործը կվերջացնենք, հետո գնա։ Չէ, չեմ կարա, Ռուբ ջան։ Այս մի քանի օրի ընթացքում ես պետքա գնամ օֆիս, դենամ ինչն ա կիսատ պռատ մնացել, այնտեղ փողային ա, մեկա, մյուսա, մատերիալ ա, այդ ամեն ինչը կազմակերպեմ, գնամ հասնեմ Մոսկվա։ Ես այնտեղ 2801 հատ գործ ունեմ, բրատ։ Լավ, ես քեզ հասկացա։ Դե ուրեմն սենց ենք անում։ Արտակին համոզի, ասա ախպեր, ես ամեն ինչ սեղ տոշնի կանեմ, դու էլ արխեն հելի գնա, ինչ ասեմ էլ։ Ախպեր, ասենք որ կպտենք իրար, չգիտեմ, այնտեղ ջուրը բերենք, ավազը բացենք, գաջը խառնենք ցեմենտին, գույնը բռնենք, պատերը ներկենք, ապալովկենք, կապենք, իրար հետ էլի ասենք մի 10 օրում չենք բրստե։ Լավ էլի ախպեր, ինչ 10 օր։ Է, հա, 300 կա էլի։ Պերերիվով, բանով ես էլ ձեր հետ կպտեք անենք։ 10 օրը շատ ես ասում, ապե։ Մենք որ այդ ցեմենտն ու գաջը խառնեցինք իրար, 10 օրն ինչ ա, մի ժամ չեմ պահի մեզ, դերից գլարեմ։ Է, դե ձեռ ես առնում, Ռուբո։ Չէ, ախպեր, արի դու Արտակին մի հակառակվի։ Գործը կվերջացնենք, հետո ուր ուզում ես գնա, քանի օրով ուզում ես գնա։ Մեկ էլ մի բան էլի, մեզ լավ երկար աստիճան ա պետք մի հատ։ Ախպեր, դե որը տենց ա, ես էլ ասեմ, ինչ ա պետք գործին կպնելու համար։ Արա դե մարդ ասես գրեք տվեք էլի։ Այ, ճիշտ ասում մարդը։ Թղթի վրա գրեք տվեք, ում ինչ ա պետք։ Ես էլ կողքը պլյուս կդրեմ, որ ոչ մի բան բաց չթողնենք։ Ա, մեկ էլ էս 20,000-ը վերցրեք, մի հատ նորմալ պերերիվ կանեք, կկպտեք գործին։ Ապրես Առնակ ջան, թե չէ ներվերդ խնայի, այ ախպեր, տենում ես ամեն ինչ իրա հունով ընթանում է, էլի ցավը տնեմ։ Արա, թե չէ ինչ էլ մտով вообще ժեշտին էլ եք, ես պետք է ալդը։ Արա, կլինի, որ ես խոսում եմ, դու ինձ չընդհատես։ Հա, բայց այ ցավը Դե վերջ։ Հա, մարդը Էլի ես ընդհատում, հենց հիմա ընդհատում եմ։ Հա, բայց փող է Նայ, տալիս, էլի ես ընդհատում, հենց նոր։ Լավ էլի ուս։ Արտակ, Արտակ ջան, բա ես սրան էի արժանի։ Ինչ ա եղել, մամ ջան։ Այդ տղա, ուզում եմ քեչափ անեմ, սերիալս նայեմ, չի ստացվում։ Լսի, կարող ա 41 թիվն ա, տեղեկություն չունեմ։ Լավ, մամ ջան, հեսա կզբաղվեմ։ Արտակ ջան, խնդրում եմ, գեր արագ ինտերնետ նայ։ Կզանգեմ, կգան լայքներդ կքաշեն, հաստատ չես դժգոհի։ Լավ։ Յա, էսում եմ տենում։ Ոնց ես, վարդի թերթ։ Վարդի թերթ չի, վարդի թերա։ Ա, լավ չկերանք։ Վերևում ա տիկին Փիրուզան։ Հա, իրա են առանձնաբան։ Հա, մի խոսքով իրա սենյակում ա։ Ինչ բարդ ես խոսում, Վասիլ։ Հիմա էդ ա։ Լավ, սպասի, գնամ տենամ իրա մոտ ա, գամ քեզ կանչեմ։ Լարիսիկ։ Что? Ничего։ Էլ ձևեր չանես, ճանաչել եմ։ 10 տարեկան երեխա էր, որ Լարիս տատիի հետ տեղափոխվեցիք Մոսկվա։ Ես ինքս էլ չգիտեմ ոնց եմ հայտնվել այս խաղի մեջ, բայց նենց ա ստացվել, որ տիկին Փիրուզա մտածում ա, որ ես ռուս եմ։ Էդ դու ես տենց ներկայացել։ Հա։ Իմաստը։ Իրա տղայի մոտ եմ աշխատում Մոսկվայում ու ինքը խնդրեց նման խաղի մեջ մտնեմ։ Չգիտեմ էլ ինչի համաձայնվեցի։ Խնդրում եմ, էլի ոչ մեկին ոչ մի բան մի ասա։ Լարիսիկ ջան, դու քո կյանքը, ես тут при чём։ Խնդրում եմ, էլի, տիկին Փիրուզայի մոտ էլ ոչ մի բան մի ասա։ Ես ինձ համար բերանս փակ եղունգ եմ սարքում ու ինձ ընդհանրապես հետաքրքիր չի ով ինչ ա սարքում։ Փողի համար ա մտա այս պատմության մեջ, ինչի համար ա մտա այս պատմության մեջ, ինձ 1000 տարի պետք ա։ Մերսի շատ, Մանուշակ ջան։ Մանուշակ չի, Վարդի թեր ա։ Անմիջապես ձեր դիմացի հարևանն էի։ Կներես, Վարդի թեր ջան։ Դու Փիրուզային նոր ես ճանաչում։ Հա, ինչից հասկացար։ Դե որ որոշել ես խաբել իրեն։ Ինչի։ Որովհետև Փիրուզան ոչ մեկի ոչինչ չի ներում։ Վարդի թեր։ Եկա։ Այ Վարդի թեր։ Եկա։ Ուր ես, Վարդան, շեն կնիկը քեզ ա սպասում։ Լավն ա մեր Լառան, ծանոթացար։ Ո՞վ ա որ։ Մեր Առնակի հետ ա եկել Ռուսաստանից, իր ընկերուհին ա։ Այնպես լավ աղջիկ ա, բայց տարօրինակ բաներ ունի։ Լսի, այսօր մի հատ իրեն շառ եմ արել խեղճ երեխու վրեն։ Ինչ շառ։ Արա, Վարդի թերիս ասեմ, ուրեմն իրա համար խոսում ա հեռախոսով։ Ես էլ գիտեմ, թե էս աղջիկը հայերեն ա խոսում։ Դու մի ասա, հայերեն ա սովորում էս աղջիկը։ Առա քեզ Առնակ, յատոյա է։ Դա ես քեզ վատ տեղեր եմ տալու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև հարազատություն, ընկերություն, ախպերություն։ Բարև ձեզ։ Մեռեմ ջանիկ, մեզ արագի մեջ մի երկու բան ա պետք, մի հատ սալիկ կտրող հաստոց, մի հատ բալգարկա, իրա թանկարժեք քարերով, ու մոր է բանը, բարա։ Լավ։ Ոնց ասես Ռուբո ախպեր։ Հա, մեկ էլ տենց խազյայստվինի գործիքներից տենակ ինչ հարմար բան կա, էլի։ Ռուբո ախպեր, ճիշտ ա որ կուդոնց տե են վաճառում։ Արա հա, բայց էդի ավտոյի ներկա ինչի դա պետք։ Ոնց։ Ախպեր, են մեր Խաչոյի ավտոն փչելու տեղեր ունի, էլի։ Խեշ տղեն այդքան մեր համար կոֆե ա դնում, վեգալում, ախպեր, մի լավություն չանենք բա։ Արա Խաչոյի ուղեղն ա պետք փչել, ուղեղը։ Արա, լավ ասիր, տես հիշա։ Ախպեր, մի քիչ ձեր ապրանքներին ուշադիր եղեք, էլի։ Ձեր ապրանքները գողանում, մողանում, տանում են պուճուր-մուճուր շինանյութի խանութներում ծախում են։ Էն որ մտամ մի հատ խանութ, տենամ յատոյի ապրանք ա դրա։ Ասի եսի 100% պատենդ ա, պատենդ ա, ախպեր։ Վեկալը ախպեր, սես ջնջում եմ, տենում եմ, չի մաքրվում։ Նորմալ ա, յատոն բոլոր շինանյութի խանութներում էլ կա։ Հաստատ։ Հա։ Բա էդի ե՞րբ ա եղել, արա։ Էն օրը որ եկա արունոտ շորերով, կարմիր սենց դեմքով բանով է, ասի որ շներն են գզե-մզե։ Փաստորեն շները չէին գզե, հա։ Ռուբո ախպեր, ուզում էի ասեի էդ օրը, բայց շներից հետո է։ Այ, ասնենք գործի։ Ախպեր, ես էլ տանեմ ցրեմ, էլի, ռեկլամա։ Սակո։ One, two, three. Ռուբո, Լենա իսկական բուլղարուհի ա, ապե։ Հա, էդի լավ ես արել, դիր։ Ռուբո, Լենայի ախպեր, ընկերություն ա։ Հա, ինչ ընկերություն է։ Ոնց, դրուժբա ախպեր, դրուժբա։ Ռուսերենից թուլ ես ընկեր։ Արա, կլինի նենց բաներ նայես, որ մեր գործին հարմար ա էդի։ Հələ մի րոպե էսի մի հատ տեղադրեմ։ Յա, տո, հələ դու տես թե ինչ կա։ Կամաց, արա։ Սի գիտես ինչի համար ա։ Ես գիտեմ ինչ ա, դու գիտես ինչ ա։ Ոնց, Սյուզիի մոտ գնալուց էսի անպայման կտանես հետդ։ Որ ինչ, արա։ Ոնց, ախպեր, նախ լրջություն ա, հետո նայ, մտնում ես Սյուզիի մոտ, էսի դնում ես սեղանին, բացում ես, Սյուզուն կլուշները տենում ա ու քանդվում ա։ Կամաց, արա։ Թող մնա, լավ։ Ռուբո ախպեր, Հələ մի հատ էլ բան ասեմ, էլի։ Այսքան գործիքները որ առանք, արա կարանք այդ Մարգարին ու Ազատին Խաչոյի հետ տուն ուղարկենք։ Այս գործիքները սաղ իրանց տեղը կանեն։ Հա, լավ բան ես ասում։ Բայց մեզ մի հատ, ահա, դռել ա պետք։ Ռուբ, դու գիտես, որ քո խոսքը իմ մոտ պատ ա ծակում, բայց եթե ուզում ես, դռելով կարանք ծակենք։ Ուրեմն էս դռելը, եկալ, էս քո Սյուզի չամադանը, էս անիմաստ, էս մեզի պետք չի, չգիտեմ խի ենք առնում, այս կաշոտկով ուղեղը պետք ա մաքրվի, մեր պատել մատիտ։ Ախպեր, բայց էսի չի փակվում։ Ոչինչ, Վասիլ ախպեր։ Դու սենց բաների միջով ես անցել։ Այնպես ծուռը մուռ ճամփեքով ես անցել։ Եկա, այս աշխարհում ճիշտ չկա։ Ոչ։ Բարև, Վասիլ։ Բարև։ Ի՞նչ ա եղել, այ Վասիլ ջան։ Յա, յա։ Արա արդեն ախպերդ կողքդ ա, Վասիլ։ Բան ա եղել։ Բարև ձեզ։ Բարև, Արագած ջան։ Ոնց։ Թաց ա ձեռներս։ Թյուրիմացություն ա եղել, Առնակ ախպեր։ Վասիլ ջանս աշխարհի ամենակլորակն ա։ Դե ախպերներին կբարևեք։ Հաջողություն, Առնակ ախպեր։ Հաջողություն։ Հաց էլ ընկել ձեռներս։ Լավ, առնները։ Ընդհանրապես հիշեք, աշխարհը կլոր ա էս հակի նման։ Առնակ ախպեր գիտես չէ, եթե մեջը ախպերներ չլիներ, հիմա սրանց ինչ որ էին դրել։ Վասիլեն ոնց որ ուզում են հետ գան տղերք, հա։ Ուր ախպեր։ Արի, է, արի, գործ չունենք, դրանք հետ եկողը չեն, է։ Արա, Առնակիս ասեմ, սրանք որ հեծանիվից լղջեցին, հազիվ եմ է ինձ զսպել։ Кто там? Я. Кто ты? Я, Вай. Открыто заходи. Ինչ կա, ոնց ես։ Ճիշտն ասեմ, Հապա ինչ պիտի անես։ շատ վատ։ Ինչ ա եղել։ Դե, տատիս խնդրած մարդկանց էի զանգել, խոսում էի, վերջում տեսա Վասիլը լսեց։ Վասիլը։ Հետո Դե, հետո ինչ, հետո ասեցի, որ իբր հեռախոսով հայերեն եմ սովորում։ Այ ապրես, այ տես Լարա ջան, որ ուզում ես, կարում ես։ Ախր մենակ էդ չի։ Մամայդ էլ արտիստն է, պարզում ա մեր հենց տեղի դիմացի հարևանն ա։ Այ, էդ ոնց ա պարզվում։ Դե, դրսում տեսավ, ճանաչեց։ Տենաց շատ մոտիկ են մաման ու այդ աղջիկը։ Տենաց բան պատմած կլինի։ Չգիտեմ, խնդրել եմ, որ իրան ոչ մի բան չպատմի։ Հա։ Ապրես։ Բայց վստահելի աղջիկ ա։ Ես չեմ հիշում իրան, մենակ ինքն է ինձ հիշում։ Այ քեզ բան։ Օրհնակ, խնդրում եմ, էլի, արի ստեղից շուտ հետ գնանք։ Հայ Լարա ջան, ես քեզանից մի րոպե շուտ եմ ուզում մենք ստեղից հետ գնանք, բայց մինչև հետ գնալը մենք ստեղ իրար հետ անելիքներ ունենք։ Էլ ինչ անելիք։ Արտակը ինձ գործ ա տվել։ Ու ես պետք է ամեն ինչ անեմ այդ գործը շուտ ավարտեմ։ Հիմա նայ ինչ ենք անում։ Ես այդ գործը շուտ ավարտում եմ, դու էլ պետք է ամեն ինչ անես, որ մամայի սիրտը մտնես։ Ու եթե մեր մոտ ստացվի, մաման քեզ հավանի, մենք շատ շուտ կգնանք Մոսկվա, Լարա ջան։ Դագավարելիս։ Ապրես։ Բայց այդ Վասիլը... Ասում են երեխուն գործի դիր, հետևիցը գնա։ Ա, որ իմանայի սենց բաներ ես բերելու, ես տունը պերերիվ կանեի, նոր կգայի, լուրջ եմ ասում։ Որ սպիներ ֆրցնելու տեղը մեկ-մեկ է դպրոց գնար։ Ա, դպրոցում կեչուպով կալբաս են սովորացնում, դոկտորսկի երշիկ են սովորացնում։ Ես իմ, լա մի վայրկյան չքաշեք, Հեսա սպասեք նկարեմ, նոր կսկսեք օգտվել ախպերներ։ Ախպեր, ինչ եք ուզում էս տղուց։ Գոհել եք, որ այսքան բան է արել, անունդ ոնց էր տղա ջան։ Խաչո ախպեր, Խաչո ախպեր։ Մեր գյուղից է էլի։ Լավ, լավ, մի ջղայնացեք, ապրի Խաչոն, պանրի նման երկար կյանք ունենաս։ Հացի պես արդար լինես ու մաքուր։ Լիմոնադի գույնի պես էլ դեմք ունենաս։ Լավ, հələ անջատի, հետի եկեք սկսենք, բայց մինչև սկսելը։ Ինչ եք անում։ Աղոթում ենք։ Առաջ չէ, գնում ենք լվացվելու ունգի առաջ։ Անջատի, արի լվացվելու։ Ստեղ ես եմ։ Ստեղ էլ ես եմ։ Չէ, լուրջ։ Բայց ախր սենց արդար չի։ Ինչ է արդար չի։ Ախպեր, ինձ ինչի չճամփիք։ Որ են օր ախպեր ջան, տոննաներով պանի տեղը մի հատ գնայր նորմալ հաց առներ, գայր, գազի զապրավկի փողն էլ վեկալեր լցեր, սիրուն կճամփվեր գյուղ։ Է, Մարգար։ Ինչ Մարգար։ Մանրակրկիտ ճիշտը ոնց կար, մարդը տեղը տեղի սաղ դրեց, բացատրեց։ Մի խոսքով մի տես ինչ ես անում, որտեղ ես գնում։ Ճարելը ո՞րն ա։ Հեսա մի բան կկազմակերպեմ։ Բա չօգնենք։ Օգնենք։ Ինչ վատավոր։ Շատ էլ լավ ա։ Ես օրինակ, որ իմ տեղերին սենց հարմարված չլինեի, ախպեր ջան, մեծ հավեսով, սենց հաճույքով կպառկեի, կքնեի էստի, ախպեր։ Բայց լա մի վայրկյան մի գնա, էլի, ախպոր պես։ Մի հատ դեր պատպիսչիկներին ցույց տամ իմ, ինչ լայֆհակ ենք արել, նոր արդեն հանգիստ կպառկես, կքնես, ախպեր։ Մի վայրկյան։ Անպայման կասես, որ ես եմ մտածել։ Անպայման։ Մալադես, Լարա ջան, իրոք շատ համով ա։ Բարի ախորժակ։ Մերսի։ Դու էլ կեր։ Չէ, ուշ ա իմ ուտելու համար։ Այ ցավը տանեմ, կշտանալու համար երբեք ուշ չի, կեր։ Ես երևի գնամ տուն, էլի։ Գնա, Լարա ջան, գնա։ Յա, էս ով կնի այս ժամին։ Դու հանգիստ նստի, ես կբացեմ։ Այ քեզ բան։ Փաստորեն առավոտ շուտ պիտի զարթնեմ, ելեմ գնամ օֆիս, այդ թղթերը տանեմ օֆիս, հետո տեղից գնամ շինանյութը ստանամ, էդ էլ տանեմ հասցնեմ շինհրապարակ տղերքին։ Խոսքով ստացվում է լիքը գործ կլինեմ արած, հա։